Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգւոյն Սրբո, ամէն։ Ահաւասիկ մնում եմ Տիրոջ աղախինը, թող քո խոսքի համաձայն լինի ինձ հետ։ Սիրելիներս, Աստուածամայրը քրիստոնեական եկեղեցու այն դեմքն է, այն էակն է, որը յուրաքանչյուր մարդ, ով ուզում է նրան ճանաչել, մեկ բան կարող է սովորել՝ խոնարհություն, սեր, հոգատարություն, մայրություն։ Աստուածամայրը այն փոքրիկ աղջնակն էր ամբողջ տիեզերքի մեջ, որի սրտի մաքրության պատճառով երկնքի արարիչը Հիսուս Քրիստոս ցանկացավ նրա որովայնի մեջ 9 ամիս բնակվել, որպես մարդ ծնվել, գալ այս աշխարհ մեղավոր մարդկությանը փրկելու համար։ Աստուածամայրը այն մարդն էր, ում հարաբերությունը Աստծո հետ հավերժական այո էր։ Երբեք չասաց ոչ, չհրաժարվեց իր ծառայությունից, իր խոնարհությունից, այլ ասաց. «Տէր, թող քո խոսքի համաձայն ինձ հետ լինի, ես մնում եմ Տիրոջ աղախինը»։ Աստուածամայրը այն էակն էր, որ նույնիսկ ցավի մեջ լռությամբ կանգնած էր իր որդու կողքը, իր սերը իր լռությամբ էր ցույց տալիս։ Եւ վերջապես Աստուածամայրը այն էակն էր, որ օրինակ էր մայրության եւ կնոջ, ինչպես պետք է ընտանիքը սուրբ լինի, ընտանիքը արդար ու մաքուր ապրի եւ իր նշանածի ամուսնու հայր Հոսեփ եւ իր զաւակի Հիսուս Քրիստոսի հետ օրինակը եղան երջանիկ ընտանիքի։ Եւ մենք քրիստոնյաներս փորձում ենք այդ երջանիկ ընտանիքի տիպարը դնել մեր կյանքի մեջ եւ այդ օրինակով ոչ թե պարզապես շուրթերով սերը խոստովանել, մեր խոնարհությունը, մեր հոգատարությունը, այլ լուռ գործով, որովհետեւ սիրո գործերը միշտ լռությամբ են կատարվում ու խոնարհության մեջ են կատարվում։ Այսօր Աստվածամոր վերափոխման տոնն է։ 15 տարեկան մի աղջիկ, որ 3 տարեկանից տաճարի մեջ էր ծառայում, Աստծու տաճարի մաքրությամբ էր զբաղված, Աստծո գիտությունն էր սովորում, հանկարծ Գաբրիել հրեշտակապետն ասում է. «Ուրախացիր, ով դուստր, Աստծու համար դու հաճելի եղար։ Աստված քեզ ընտրեց, որ մի զաւակ ծնես, նրա անունը Հիսուս դնես, որ սա աշխարհի փրկիչը պիտի լինի»։ Աստվածամայրը պատասխանեց, որ այո, Տէր, մնում եմ քո աղախինը, քո խոսքի համաձայն ես իմ այոն ասում եմ։ 15 տարեկանում ծնեց Հիսուսին։ Ինքը չգիտեր իրեն ինչ էր սպասում, բայց այդ անորոշության մեջ ինքը իրեն վստահեց Աստծուն։ Հակառակ մեզ, որ երբ որ մի բան մեր պլանավորանից այն չի լինում, խառնվում ենք իրար, մեզ կորցնում ենք, հազար մարդու ենք զանգում, փնտրում, ծանոթի, բարեկամ միջոցով մեր հարցը լուծում, որ մեր ուզածով լինի։ Բայց Աստվածամայրը այդ անորոշության մեջ, որ չգիտեր ինչ պիտի լիներ հետ, ինչ էր սպասում իրեն, ինքը վստահեց Աստծուն եւ քայլեց այդ ճանապարհով։ 48 տարեկանում իր զաւակի մահը տեսավ, իր զաւակի չարչարվելն ու խաչելությունը տեսավ։ Եւ բոլոր նրանք, ում որ Հիսուս բժշկել էր, ում կյանքը որ ուրախությամբ լցրել էր, բոլորը փախան, ինքը իր աշակերտ Հովհաննեսի հետ մնացին խաչի մոտ կանգնած եւ իր զաւակի վերջին ցավերը, տառապանքները, կտանքները տեսավ եւ մահը տեսավ։ Հիսուսից հետո ապրեց եւս 12 տարի, բայց երբեք չհուսահատվեց։ Իր սերը ոչ միայն ուրախության մեջ ցույց տվեց իր զաւակին, այլև իր ցավը լուռ սիրով գնաց մարդկանց մեջ աղոթելու օրինակ դարձավ։ Վստահության օրինակ դարձավ, որ այդ վստահությունը, որ հավիտենական կյանքը կա, ինքը պիտի այդ հավիտենական կյանքի մեջ ապրի, մեկ օր չկասկածեց։ Եւ արդեն 60 տարեկան էր, աղոթքով իր կյանքն ավարտեց եւ վերափոխվեց երկինք։ Այսօր այդ օրն է, Աստվածամոր վերափոխման, երկրից երկինք տեղափոխվելու, Քրիստոսի աջում նստելու, երկնքից մեզ համար իբրև մայր բարեխոսելու, աղոթելու, խնդրելու, որպեսզի մենք էլ փորձենք իր օրինակով այս աշխարհի մեջ կարողանանք ապրել։ Ինչ ասել է խոնարհություն, սիրելիներ։ Ամենապարզ բանը, երբ որ մեկին ասում ես սիրի, նույնիսկ սրա մեջ է մարդ այսօր հակառակվում։ Թող առաջին ինքը սիրի, ինքը խոստովանի, ինքը ներողություն խնդրի, ես էլ իրեն կներեմ կամ կմտածեմ այդ սերը խոստովանել, թե ոչ։ Աստվածամայր այս օրինակը եղավ ոչ միայն, որ Աստծու խոսքը կատարեց, այլև տեսեք, հղի էր արդեն, դժվար, այսօրվա ճանապարհները չկային, մեքենաները չկային, շտապ օգնությունը մեքենան չկար, որ գար նրան տաներ շուտ ծննդատուն, ծննդաբերեր։ Նազարեթից ավանակի վրա նստած մի քանի օր պիտի գար Բեթղեհեմ։ Բայց շատ կարևոր էր, ամուսնուն չասաց՝ դու գնա, ես հղի եմ, ես մնամ տանը, մինչև դու գնաս մարդահամարին մասնակցես, վերադառնամ։ Այլ որտեղ իր նշանածն էր, ինքը այնտեղ էր։ Ցույց տալով, որ անգամ այդ հղիության, դժվարության մեջ, որ ծնվելու օրերը մոտեցել էին, ամեն պահի կարող էր նրա երկունքի ցավերը սկսվել, բայց ինքը կամեցավ անգամ այդ ժամին իր ամուսնու հետ լինել, իր կյանքի կեսի հետ այդ ճանապարհը անցնել, առանց տրտնջալու, առանց դժգոհելու։ Երբ որ հասան Բեթղեհեմ, անգամ իջևանատներում ու հյուրանոցներում նրանց տեղ չտվեցին։ Ծննդաբերությունը տեղ ունեցավ անասնագոմի մեջ։ Իր մանուկը, որ ամենաարժանին էր, ամենաճոխ օրորոց ունենալու, ամենափափուկ բարձերն ունենալու, հանկարծ փոքրիկ մսուրը եւ սալոմը դարձավ, խոտը դարձավ նրա անկողինը։ Եւ անասունների տաք շունչը նրան ջերմացրեց հունվարին, որ հանկարծ չմրսեր։ Երբ որ գնացին Կանայի Գալիլեա, Կանա քաղաքը, այնտեղ ուրախության ժամին գինին վերջացավ, Աստվածամայրը բոլորիս համար ամենակարևոր պատգամն է թողել. ինչ որ ասի Հիսուս, արեք։ Սա ամենամեծ պատգամն է Աստվածամորից փոխանցված քրիստոնյաներին. ինչ որ որդիս ասի, արեք։ Աստվածամայրը ինքն էր իր արգանդի մեջ 9 ամիս նրան պահել ու փայփայել, նրա սրտի զարկերը զգացել, նրա առաջին շարժումները զգացել, բայց ծնվելուց հետո չէր մոռացել, որ իր որդին նաև իր արարիչն է ու իր Աստվածն է։ Եվ ինքը իր որդու մասին որպես Աստված է խոսում, ասելով, որ Հիսուս ինչ որ ասի, անպայման արեք։ Ինչ որ Հիսուս ասում է, որևէ մեկս մենք միշտ պատրաստակամ չենք։ Մենք ամեն անգամ աղոթում ենք. Տեր, թող քո կամքը լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է, բայց երբ որ գալիս է ժամ այդ կամքը կատարելու, մենք ուզում ենք մեր կամքը պարտադրել Աստծուն, համոզել, որ մեր ցանկացածը, մեր ուզածը ավելի կարևոր է, Տեր, քան քո տված պարգևը, որ մենք ավելի լավ գիտենք որն է մեր երջանկությունը, քան դու որ տալիս ես մեզ։ Եվ սա է պատճառը, որ մենք մեր ընտանիքի մեջ դժգոհ ենք մեր կանանցից, մեր ամուսիններից, մեր զավակներից, մեր տնից, այն ջերմությունը, որ ունենք, անգամ դժգոհ ենք դրանից։ Կարծես մենք ավելի մեծ բաներ ենք փնտրում, բայց չենք հասկանում, որ այդ փոքրիկի մեջ է, այդ փոքրիկ ջերմության մեջ է քո կյանքի ուրախության գրավականն ու երջանկությունը։ Եվ վերջապես Աստվածամայրը մոր օրինակն է, սիրելիներ։ Ոչ միայն խնամեց, պահեց, պահպանեց, այլև լուռ անցավ այդ ցավի միջով։ Պատկերացնում եք, զավակին խաչում են, չարչարում են, ինքը կանգնած նայում է։ Տեսնում է ոնց են իր զավակին սպանում, բայց լուռ կանգնած այդ խաչի մոտ։ Ցույց տալու համար, որ ծնողի առաքելությունը ոչ միայն իր զավակի հաջողություն ուրախանալն է, այլև այդ ցավի մեջ լռությամբ համբերել, այդ ցավը տանել, այդ ցավով ուրիշներին մխիթարել, որպեսզի ուրիշները հասկանան, որ սա կյանքի վերջակետը չէ, սրանով աշխարհը չի վերջանում, հակառակը, սրա մեջ հույսը կա, լույսը կա հավիտենական կյանքի, որով մենք պիտի ապրենք։ Եվ Աստվածամայր այս պատգամներով ապրեց ամեն օր, ամեն ժամ աշխարհի մեջ, սիրելիներ։ Մենք քրիստոնյաներս շատ ենք իրեն աղոթում, շատ ենք իր համար, իր բարեխօսությունը խնդրում իր որդու առջև, որ մեզ համար խնդրի, որ մեր կյանքը փոփոխության ենթարկվի։ Վերափոխվելը նաև մարդու նորոգության մասին է, որ մարդուն Աստված հնարավորություն է տալիս նաև մահից հետո, ինչպես Հիսուս ասաց, ով որ ինձ հավատում է, թեև մեռնի, պիտի շարունակի ապրել։ Ուրեմն Աստվածամայրը այդ հավատքով ինքը շարունակեց ապրել։ Ապրել երկնքի մեջ, որտեղ իր զավակը խոստացել էր, որ իրեն մենակ չի թողնելու, ինչպես որ մայրը իր զավակին մենակ չթողեց խաչի ճանապարհի վրա։ Այսօր 21-րդ դարն է, սիրելիներ։ Ամենուր, ամենտեղ աշխարհի մեջ խոսում է կանանց իրավունքների մասին։ Ամեն օր քարոզում է, որ կանայք, հելեք, ձեր իրավունքներից խոսեք, ձեր ամուսինան հնազանդություն ցուցաբերեք, դուք հավասար եք, դուք այս ունեք, դուք այն ունեք, դուք իրավունք չունեք որևէ մեկին լսելու, որևէ մեկը ձեր ազատությունը սահմանափակելու։ Ինչ այն ժամանակ այդ խնդիրները չկար, բոլոր ժամանակում այս խնդիրները կան։ Սիրո բացակայություն է այս խնդիրները։ Իրավունք պահանջելուց առաջ նախ դու քո իրավունքը պիտի կատարես, քո իրավունքը պիտի գործի դնես։ Իրավունքը պահանջելուց առաջ դու պիտի առանց իրավունքի քո խոնարհության մեջ ապրես, սիրո հարաբերության մեջ ապրես։ Աստված ամենաազատն է ստեղծել յուրաքանչյուր մարդու։ Ամեն մարդ ինքն է որոշում, իր ընտրությամբ է ամեն ինչ կատարվում։ Քո ընտրությունից է կախված նաև քո կյանքի երջանիկ օրերը կամ ցավոտ օրերը։ Աստվածամայրը ընտրեց Աստծո խոսքի համաձայն, ասաց. «Թող քո խոսքով լինի ինձ, Տեր»։ Այդ ամբողջ ճանապարհի մեջ ցավ կար, տրտունջ կար, փախուստ կար, զաւակը դեռ չծնված իր զաւակի պատճառով մի ամբողջ քաղաքի շրջակայքի մինչև 2 տարեկան երեխաներ Հերովդեսը սպանել տվեց։ Փախան Եգիպտոս, վերադարձան, հետո գնացին Նազարեթ։ Այս ամբողջ ճանապարհը նեղությունը, դժվարություն էր։ Աստվածամայրը չխոսեց իր իրավունքի մասին, ասելով, որ գիտես, ես քո հետ նշանվել եմ, որպեսզի փափուկ տան մեջ, երջանիկ, անհոգ, ծառաներ ինձ սպասավորեն, ես ապրեմ։ Այլ գնաց այն ճանապարհով, որով իր ամուսինը գնում էր եւ իր ամուսնու թև ու թիկունքն էր։ Ոչ թե ամեն անգամ ամուսնը ասեց. «Քո պատճառով մենք փախանք, քո պատճառով մենք այսօր հաց չունեցանք, այսօր դու հյուսնությամբ շատ փող չգնեցիր, իմ ուզած կոշիկը գնեմ, իմ ուզած շորը հագնեմ, զարդը կրեմ»։ Երբեք չասաց այսպիսի բան, այլ հակառակը, ինչ որ ուներ, դրա մեջ էր երջանիկ, որովհետև այդ զարդերի, ունեցած շորի, կոշիկի մեջ չէ մեր երջանկությունը, մեր կյանքի խաղաղությունն ու հանգստությունը։ Դու այդ ամենը կարող ես շատ ունենալ, բայց երբեք հաշտ չապրես քո ընտանիքի մեջ։ Դու այդ ամենը կարող ես ավելիով ունենալ, բայց միշտ միայնակ մնալու այդ զգացումով ապրես։ Դու այդ ամենը կարող ես ունենալ, բայց վախով ապրել ես աշխարհի մեջ, որովհետև քո ունեցած այդ ամերժեքները չեն, որ քո հոգու մեջ խաղաղություն են բերում, այլ այն սերը, որով դու կապված եք իրար հետ։ Եւ Աստվածամայրը այս ամբողջ օրերը իր ապրած, իր զաւակից հետո անգամ 12 տարի ինքն էր բոլոր մայրերի մխիթարում, խոսում, քարոզում, առաքյալներին ուժ տալիս, առաքյալները Աստվածամայրից էին իրենց կարոտ առնում, Հիսուսի կարոտ իրենից էին առնում։ Բայց տեսեք, ինչքան գեղեցիկ էր այսօրվա Սողոմոն իմաստունի խոսքերը, ասում էր. «Բոլոր տեսակի խունկերից քո հոտը ավելի անուշ էր։ Բոլոր տեսակի խունկերի հոտից քո ներկայությունը ավելի անուշ էր»։ Այսինքն, երբ որ դու քո սիրելի հոտով չես կշտանում, այդ հոտը զգալով դու երջանիկ չես լինում, արհեստական հոտերով դու չես կարող երջանիկ լինել։ Երբ որ քեզ բնական տրված սերը վերածում ես արհեստական հարաբերության, այդ արհեստական հարաբերության մեջ ուզում ես երջանկություն գտնել, փոխշահավետ կեցության մեկ տանիքի տակ ապրել, դա դժբախտություն է արդեն մարդու կյանքի մեջ։ Բայց Աստվածամայրը այդ խոնարհությամբ անցավ, անցավ, յուրաքանչյուրից սովորեցրեց, թե որն է երջանկության այն գաղտնի բանալին, որ կարող ես դու գտնել։ Խոնարհությունը, Աստծո խոսքը լսելը եւ այդ ամենի մեջ քո ունեցած հավատարմությունը։ Իր ամբողջ խոսքին հավատարիմ մնաց Աստվածամայրը։ Ասաց. «Մնում եմ Տիրոջ աղախինը»։ Այդ ամբողջ ճանապարհ անցավ որպես աղախին։ Երբեք փողոցներում չհպարտացավ, որ ինքը Հիսուսի մայրն է։ Երբեք չասաց, որ իմ զաւակը հրաշքներ է գործում։ Երբեք չասաց, որ ես նրա մայրն եմ, ինձ ավելի մեծ պատիվ պիտի տաք, այլ հակառակը, միշտ փորձում էր Հիսուսից հեռու մնալ, որպեսզի ոչ ոք իրեն չնկատի։ Մենք շատ քիչ ենք իրեն նաև Սուրբ Գրքի մեջ տեսնում։ Ավետման օրը, ծննդյան օրը, Տեառն ընդառաջին եւ խաչելության ժամանակ վերջում։ Շատ քիչ հատվածներ, որ Աստվածամայրը ներկա է ավետարանի մեջ, բայց այդ փոքրիկ ներկայությունների մեջ ամեն անգամ մի պատգամ է թողնում։ Լսեք նրան, մնում եմ Տիրոջ խոնարհ աղախինը եւ անդավաճան սիրով քո կողքը կանգնած եմ, որդիս, իմ խոսքի համաձայն։ Երբ Սիմեոնը գրկեց մանուկ Հիսուսին, ասաց, որ այս երեխան շատերի անկման եւ բարձրացման պատճառ պիտի դառնա, ասում է, Աստվածամոր սրտի մեջով սուր անցավ։ Սուրը ծակեց, այդ ցավը այնքան սուր էր, որ ծակեց նրա սիրտը, որովհետեւ գիտեր, իր զաւակը մի օր պիտի զոհաբերվի աշխարհի փրկության համար։ Իր զաւակով շատերը կյանք պիտի ունենան, եւ այդ կյանքի համար ինքը պատրաստ էր խոնաբար շարժվելու։ Այսօր մենք 21-րդ դարում ապրողները, սիրելիներ, միշտ դժգոհ ենք ապրում։ Կարևոր չի ինչից ենք դժգոհ, նույնիսկ մեր կերած ճաշից էլ կարող ենք դժգոհել ու ասել, որ չենք ուտում, լավը չի, համով չի, ինչու այսպես չենք պատրաստել, ինչու այդպես չենք արել։ Մեզ թվում է, թե սրանք փոքրիկ մանրուքներ են, բայց այս մանրուքները չգնահատելու սկսում է մնացած մեծ բաները չգնահատել։ Այն դիմացիդ մարդու սրտի սերը չգնահատել, այն սիրտը, որ քեզ համար բաբախում է, այդ սրտի բաբախը չզգալ, այն մարդը, որ սիրով նայում է քեզ, այդ աչքերի նայվածքը խուսափում ես, որ չտեսնես։ Եւ սա բերում է նրան, որ կամաց-կամաց մարդիկ իրանից հեռանում են։ Եւ այսօր մեկ տան մեջ ապրող 4 հոգին, 5 հոգին իրար հետ կապ չունեն։ Ամեն մեկի համար շատ թանկ էր հեռախոսը, իր ննջասենյակը եւ վերջ։ Հաց ուտելուց, եթե երբեմն իջնեն միասին հաց ուտեն, կլինի, եթե չէ, դա էլ չկա։ Ամեն մեկը որ ժամին ուզում է, իր ճաշն ուտում է, գնում իր գործին, գալիս, ու սա չի կոչվում այլևս ընտանիք։ Սա կոչվում է տարբեր մարդկանց հետ միատեղ ապրել, բայց ոչ ընտանիք, ոչ սիրո օջախ, ոչ սիրո տաճար։ Հնարավոր չէ սա պահել, որովհետև մենք թվում է, թե այդ պատերը, որ ունեցանք, այդ պատերի մեջ ամեն ինչ ունեցանք, մենք երջանիկ կլինենք։ Ոչ։ Աստվածամայրը ոչինչ չունեցավ այդպես էլ։ Ոչ մի բան։ Նույնիսկ վերջում Աստվածամորը Հիսուս ասաց իր Հովհաննես աշակերտին. «Իմ մորը քեզ եմ թողնում», եւ Հովհաննեսը վերցրեց Աստվածամորը, խնամեց իր հետ, իր տան տեղափոխեց, որտեղ ոչինչ չուներ այս աշխարհի մեջ, բայց այն սերը, հոգատարությունը ու խոնարհությունը, որ Աստված դրել էր նրա մեջ։ Եւ այսօր այս վերափոխման տոնին, սիրելիներ, մեկ անգամ հրավեր է յուրաքանչյուրիս վերափոխվելու, նոր մարդ դառնալու։ Նոր մարդ պիտի դառնանք մեր կյանքի մեջ։ Քրիստոս եթե եկել է մեր մեջ բնակվելու, մենք չենք կարող նույն ապստամբ հոգով ապրել։ Մենք չենք կարող նույն սողացող մարդը լինել։ Մենք չենք կարող միշտ հպարտությամբ ապրել այս աշխարհի մեջ։ Այլ մի փոքրիկ պիտի հպարտություն ցած իջնես, տեսնես ներքևում ինչ կա։ Մարդիկ ինչ են փնտրում այս աշխարհի մեջ։ Այս բան, որ մենք այստեղ հիմա աղոթում ենք, ուրախ ենք, զվարթ ենք, որ այս տոնին այստեղ ենք, հենց այս նույն վայրկյանին հազարավոր հիվանդներ, միլիոնավոր հիվանդներ մահվան հետ կռիվ են տալիս իրենց մահճակալի մեջ։ Շատ-շատ կույրեր ուզում են տեսնել, խուլերը լսել, անդամալույսները քայլել, երազում են, բայց մենք խուսափում ենք այդ մարդկանց տեսնելու, այցելելու, նրանց ցավի մասին լսելու, խուսափում ենք, որովհետև մեզ միայն մեր կյանքն է հետաքրքրում։ Աստվածամայրը կարող էր իր կյանքով միայն ապրել, հոգս չվերցնել իր վրա, ասել՝ ես 15 տարեկան եմ, դեռ խաղալիքներով խաղում եմ, դեռ պիտի սիրահարվեմ, դեռ պիտի ուսում առնեմ, ուզում եմ ես բարձունքների հասնեմ, կարող էր ասել, բայց 15 տարեկանում, այսօրվա 15 տարեկանին նայեք եւ նայեք 2000 տարի առաջ, պատրաստ եղավ Աստծո ծրագրի մասը կազմել առանց իմանալու իրեն ինչ է սպասում այդ ճանապարհին, վստահեց Աստծուն։ Մենք այսօր այդ վստահությունն ենք Աստծո հանդեպ։ Ամենահավատացյալ մարդը, հոգևորականն անգամ իր դժվարության պահին զանգ ընկերոջն է անում, ծանոթներին ու բարեկամներին, մտերիմներին, ին հարցը լուծելու համար, որովհետև այդքան վստահություն չունենք, որ Տերը քո փշոտ ճանապարհը պիտի մաքրի, քո ցավը պիտի մեղմացնի, քո անորոշությունը պիտի լցնի ուրախությամբ, քո վախը պիտի համարձակության վերածի, քո մեղքը պիտի սրբի, քո ձախորդությունը հաջողության պիտի վերածի։ Միայն թե մեկ բառ ասես. «Տեր, այո եմ ասում քեզ, պատրաստ եմ քեզ հետ քայլելու, քո խոսքը թող լինի իմ կյանքի մեջ, եւ ես վստահությամբ գալիս եմ քո ճանապարհով։ Չեմ հարցնում ինձ ինչ է սպասվում, ուր պիտի գնամ, ինչ պիտի լինեմ, վստահ եմ, որտեղ էլ որ լինեմ, դու ինձ հետ պիտի լինես անպայման, որովհետեւ դու խոստացել ես ինձ իմ կյանքի բոլոր օրերում լինել ինձ հետ մինչեւ աշխարհի վախճանը»։ Այսքան բան պիտի ասել Տիրոջը։ Եւ հավատացեք, մեր կյանքի մեջ այդ վերափոխումը պիտի լինի։ Մենք նոր մարդ պիտի դառնանք, նորոգված, այս աշխարհի համար խաչված ու մեռած, մեր հավիտենական կյանքի համար ապրող, բայց այս աշխարհի մեջ լինելով, այս աշխարհի հետ բարեկամություն չունելով։ Որովհետեւ Հիսուսին այո ասելը նշանակում է ոչ ասել աշխարհին։ Ոչ ասել աշխարհին նշանակում է պատրաստ լինել Հիսուսի հետ այդ երանության օրերը անցնել ու քայլել, առանց վախենալու, առանց հուսահատվելու, որովհետեւ Տերը այնտեղ սպասում է մեզ։ Դրա համար է Հիսուս ասում. «Ինձ եկեք, բոլոր հոգնածները, ծանրաբեռնվածներդ, ես կհանգստացնեմ ձեզ»։ Այդ հանգստությունը, այդ խաղաղությունը միայն Հիսուսով է, որ մարդը կարող է ստանալ։ Եւ Աստվածամայրը այդ օրինակն էր մեզ, որ այդ խոսքին հավատաց, լսեց ու շարժվեց ու հաղթեց ու չմնաց գերեզմանի մեջ։ Որդին նրան տեղափոխեց երկինք, որտեղ խաղաղությունն էր, սերն էր եւ հավիտենությունն էր։ Թող Տերը օրհնի բոլորիս, իր խաղաղության մեջ պահի, որպեսզի մենք իբրեւ քրիստոնյաներ, սիրելիներ, երբևէ ամոթով չթողնենք Տիրոջը իր խոսքը մերժելու համար։ Տերը երբեք չամանչի, որ այսպիսի քրիստոնյաներ կան այս աշխարհի մեջ, որ միայն շուրթերով են հավատում, բայց սրտով ու գործով շատ հեռու են իրանից։ Տերը մեզի այնքան զորություն տայ, որ մեր դժվարության, փորձության մեջ մեր հայացքը երկնքից երբեք չկտրենք։ Մեր ուժը միշտ այնտեղից ստանանք, ոչ թե դիմացինից կամ ներքևից։ Տերը այնքան մեզ զորություն տայ, որ երբևէ կասկած չունենանք իր խոսքի հանդեպ։ Այնքան վստահ լինենք այդ խոսքով, որ ինչ էլ պատահի, գիտենք, որ Տերը մեզ հետ է եւ մեզ երբևէ մենակ չի թողել։ Այնքան զորություն տայ մեզ, որ ինչքան սուտ աշխարհի մեջ լսենք, որ ամեն ինչ սուտ է, այս կյանքը մեկ անգամ ենք ապրում, կեր, խմիր, ուրախացիր, հիշենք Հիսուսի խոսքը, որ դրա հետ մեկտեղ նաև պիտի աղոթես, որ հանկարծ այդ ամենից հետո, երբ որ մահը գայ, չվախենաս ու չսարսափես։ Աղոթենք, որպեսզի փորձության մեջ ընկնենք, բայց չմնանք այդ փորձության մեջ, այլ դուրս գանք այդ փորձությունից։ Եւ վերջապես աղոթենք, որ Տերը ուզենա մեզ օգնել, Տերը ցանկանա մեր ձեռքը բռնել, որպեսզի մենք միայնակ չմնանք, այդ միայնության վախով չապրենք այս աշխարհի մեջ։ Իսկ Աստվածամայրը վերևից լուռ իր մայրական ներկայությամբ ամեն մեկիս պիտի ջերմացնի, ամեն մեկիս համար պիտի խնդրի, ամեն մեկիս համար պիտի աղոթի, ամեն մեկիս համար երկնքից իր օրհնությունը պիտի տայ, որպեսզի իր օրինակով մենք էլ կարողանանք ասել. Տեր, ահավասիկ մնում ենք քո հավատարիմ ծառաները։ Թող քո խոսքի համաձայն լինի մեզ։ Այժմ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։